Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, եթերում Խաչմերուկն է Սվետլանա Բոսնյանի հետ։ Վստահ եմ, մեզանից շատերը կյանքի մասին մտորելիս իրենք իրենց ուղում են հետևյալ հարցը. Արդյոք ամեն ինչ իսկապես կանխորոշված է, թե մենք ինքներս ենք պատասխանատու այն ամենի համար, ինչ որ տեղի ունենում մեր կյանքում։ Ահա հենց այս հարցերի շուրջ միասին զրուցելու ենք Life Coach Անուշ Գագուայի հետ, որը ինձ հետ տաղավարում է այս պահին։ Ողջույն։ Ողջույն Անուշ, ինչպես ես։ Շատ լավ, շատ գեղեցիկ բացում ես։ Շնորհակալ եմ, մեծ սիրով եմ քեզ հյուրընկալել իմ տաղավարում եւ շատ ուրախությամբ եմ լսել այն մասին, որ նոր բարձունքներ ես գրավում եւ պատրաստ եմ քեզ հետ պարզաբանել, թե վերջի վերջո ինչ է նշանակում life coaching եւ ինչով ես դու զբաղվում հիմա։ Շատ շնորհակալություն։ Ես շատ գեղեցիկ բացում եմ իրականում նրա մասին, որ life coaching-ը կյանքի հայրեն տերմինը չկա, որովհետև ամերիկյան ինդուստրիայում է շատ ընդունված եւ արդեն 30 տարվա պատմություն ունի։ Առաջ մարդիկ գնում էին հոգեբանների մոտ, հիմա որպեսզի չգնան հոգեբանների մոտ, նախքան հոգեբանները գալիս են life coach-ի մոտ։ Ահա։ Այդպես։ Ուզում եմ շնորհավորել քեզ նախև առաջ, բայց եւ շատ ուրախ եմ, որ այս հաղորդմանը հյուրեմ եւ շատ տարբեր թեմաներ ես արտահայտում եւ մարդիկ սպասում են։ Շնորհակալ եմ Անուշ եւ ահա եւս մեկ հետարքիր թեմա, հա, կարծես թե հայերի համար մի քիչ ավելի քիչ բացահայտված սա ոլորտ է։ Համենայն դեպս ինձ համար նույնպես, որովհետեւ իսկապես հոգեբանների մասին շատ էինք լսել, բայց լավ life coach-ը սա նոր զարգացող ճյուղ է, ինքը իրենից ներկայացնում, երբ է հայտ եկել եւ ինչ թափով է այն զարգանում։ Իհարկե, սիրով։ Life coaching-ը արդեն ամերիկյան իրականության մեջ 30 տարվա պատմություն ունի, համեմատաբար նոր մասնագիտություն է, բայց արդեն շատ ընդունված եւ իրականում բոլոր հաջողակ մարդիկ, Oprah Winfrey-ից սկսված, Serena Williams, Hugh Grant, իրենք բոլորը ունեն life coach-եր։ Եվ life coach հասկացողությունը, եթե փորձենք հայերեն թարգմանել, կարծես թե կյանքի մարզիկ, տրեներ, խորհրդատու, եւ օրինակ օլիմպիական խաղերում, չէ՞։ Այո, գիտեք որևէ չեմպիոն, որը առանց քոուչի լինի խաղերի ժամանակ, ոչ։ Անհնար է կարծես։ Բայց կյանքը, եթե այդպես վերաբերվենք, կյանքում life coach-ի մասնագիտությունը կարծես թե պրակտիկ հոգեբանության պես մի բան է, երբ որ խորանում ես մարդու ամբողջական կյանքի վրա, ոչ թե զուտ կոնկրետ մի նպատակ, այլ մարդու կյանքը ամբողջությամբ, թե հարաբերությունները, թե ֆինանսական վիճակը, թե առողջական վիճակը, եւ այդ ամբողջության մեջ կարևորում ես թե մարդու համար ինչ է կարևոր, որ ինքը ստեղծի իր կյանքում։ Այդպես։ Իսկ քո կարծիքով ինչպես կարող է մարդ ինքն իր համար բացահայտել, որ իրեն անհրաժեշտ է life coach։ Դու ուզում ես հաջողակ լինել։ Բնականաբար։ Իսկ քո կարծիքով հաջողությունը սահման ունի։ Եվ որոշ չափով այո, եւ որոշ չափով ոչ։ Սահման ունի որոշ անհատների համար եւ կան անհատներ, որոնց համար սահմանափակ չկա։ Իրականում հաջողություն, եթե ասում ենք, կա երկու բան։ Հաջողություն, ասենք, հասկանում են ֆինանսական հաջողություն, նվաճումներ, դա մի հատվածն է, բայց հիմա մանավանդ ամերիկյան շուկայում հաջողության մասին խոսելիս նայում են ոչ միայն հաջողությունը, թե ինչ ես դու նվաճել, այլ նաև ինչքանով քո կյանքը երջանիկ է եւ ներդաշնակ։ Դրա համար, օրինակ, ես շատ հաճախորդներ ունեմ, որ գալիս են, որ շատ մեծ հաջողություններ ունեն, բայց անձնական կյանքում բաց կա, կամ հաջողություններ ունեն, կամ իրենց չեն մարմինը չեն հետևում իրենց նորմալ, կան մարդիկ, ովքեր անցումային շրջանի մեջ են եւ ուզում են մոռացել են, թե իրենք որքանով հաջողակ են, եւ ես օգնում եմ, որպեսզի նրանք ոնց որ իրենց առավելությունները գիտակցելով, գիտակցաբար ստեղծեն այն ամենը, ինչ որ իրենց համար կարեւոր է, որովհետեւ այն ինչ որ քեզ համար է կարեւոր, ինձ համար կարեւոր կարող է չլինել, եւ հակառակը։ Եւ հաճախ մարդիկ այս կյանքի մեջ այդ վազքի մեջ են ընկնում եւ հայկական խոսքա, չի ասում են, ին դարդերը քիչ են, հարևանս էլ նոր Մերսեդես ունի, այսինքն ոչ միայն ձգտումն է, թե նոր Մերսեդեսերի հետևից, այլ ոչ մի վատ բան չկա լավ Մերսեդես ունենալու մեջ, բայց իրականում որքանով դա հարազատ է քո կյանքի նպատակներին, դու ով ես, եւ life coaching-ը օգնում է, որպեսզի վերտանես մարդու այն ամեն ինչը, ինչ որ մարդու համար կարևոր է ներկուս, այլ ոչ թե ինչ որ պարտադրվում է։ Եվ մարդը երբ է ամենաերջանիկը, երբ որ ինքը իրեն հարազատ է, ներդաշնակության մեջ է ինքն իր հետ։ Իսկ կարելի արդյոք բնորոշել սա, որ մարդկանց հնարավորություն է կյանքը փոխելու, չէ՞, որ մեզանից շատ շատերը երբեմն մտածում են, երանի մեկ անգամ էլ ապրեի, այս սխալները չի անի, սա էսպես կանեի։ Շատ երևի, եթե մեկին նկարձեք Growing the Life Coaching-ը, ինչա, այո, դա լավ միջոց է, որպեսզի մարդ իր կյանքը փոխի դեպի լավը եւ սկսի ստեղծել եւ ապրել այն կյանքը, որին իսկապես ուզում է, որ ոչ թե երազում է, այլ ապրի իր երազած կյանքը։ Եվ դա
կարող է երազանքիդ կյանքը։ Հիմա եթե նայենք մեր կյանքում, շատ բաներ կան, որ ժամանակին երազանք էին տվում, բայց հիմա իրականություն է։ Ինչու՞, որովհետև դու գիտակցաբար ամեն օր կենտրոնացել ես եւ քայլել ես դա։ Եվ կան մարդիկ, որ այսպես դիտորդի դերում են ապրում ամբողջ կյանքը։ Այ շատ կարևոր է, որ մի փոփոխություն, այդ փոփուտյուրիկ փոփոխություններ են մարդու կյանքում կատարվում եւ դա տանում է դեպի քո հաջորդ քայլը։ Եվ այդ ամենակարևորը, ասենք, եթե ուզում ես գնաս ինչ-որ մի տեղ, չէ՞, առանց ունենալու այդ հստակ destination-ը, ոնց եթե ուզենաս գնում ես Լոնդոն, բայց չգիտես որտեղ ես, ոնց պիտի գնաս։ Դա համար life coaching մասնակցությունը օգնում է մարդուն նախ եւ առաջ հասկանալ, թե ինքը ով է, ինչ որոնք են իր առավելությունները, որոնք են իր թերությունները, ինչն է իրան հիմա խանգարում կոնկրետ, որովհետև շատ հաճախ մենք ուզում ենք գնալ ինչ-որ միտեղ, բայց չենք հասկանում, թե ինչն է մեր խոչընդոտները։ Եվ այդ միջավայրը այնպես է ստեղծում մարդու, որպեսզի ինքը ընթացքի մեջ ընկնի եւ ամեն օր ոնց որ baby step-երով գնում է առաջ։ Այո, կողնորոշված ճանապարհ։ Եվ որ հստակ է դառնում ուղությունը, թե ինչ է ուզում մարդը, եւ հավատում է ինքը դրան, որ թե դա հերավոր մի երազանք է տվում, այլ ինքը հավատում է դրան եւ հասկանում է այդտեղ հասնելու համար ես այստեղ եմ, ուզում գնալ, ես հիմա գտնվում եմ այստեղ եւ ինչ պետք է անեմ, որպեսզի շարժվեմ։ Բայց շատ հաճախ մենք գիտենք ինչ ենք ուզում, գիտենք ինչպես պետք է անենք, բայց չենք անում։ Ինչի՞։ Հետաձգում ենք, հետաձգում ենք, հետաձգում ենք։ Եվ հենց այստեղ է, որ life coach-ի մասնագիտությունն է գալիս, որ շափատ առ շափատ մարդուն, երբ որ արդեն այդ հստակությունը գալիս է եւ մարդը հավատում է իր նպատակներին եւ իր երազանքին, նա արդեն ասում է, ես պատրաստ եմ փոփոխվել, եւ life coach-ը ամեն շափատ ասում է, գնա այս շափաթը ունես դա ստեղծելու։ Ինչ հաջողություններ ունես, գնում ենք առաջ, գնում ենք առաջ։ Այդ ծրագրավորված կարողանում ես, բայց կյանքը երբեմն բերում է այնպիսի անակնկալներ, որ ծրագրից դուրս է, իսկ այդ ժամանակ ինչպես եք դիմավորում այդ անակնկալները։ Շատ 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 լավ հարց։ Իրականում, երբ որ դու ունենում ես հստակ ծրագիր, շատ ավելի հեշտ է այդ անակնկալներին դիմակայել, քան թե երբ որ չունես այդ ուղղվածությունը։ Շատ էր, մեր կյանքը ավելի մեծ մարդիկ ժամանակ են հատկացում գնալ գնումների, ցուցակես չէ գրում, վարունգ, պամիդոր, չգիտեմ ինչ անհրաժեշտություն կա։ Ինչ անհրաժեշտություն կա, երբ որ գնում ես խանութ, որպեսզի խանութից վերադառնաս քո ուտելիքի, քո կերակուրների հետ կապ լրացնելու համար։ Իսկ ինչքան հաճախ գիտես մարդիկ, հատկապես մեր հայ իրականության մեջ, որ իրանք նստում են, այդպես գիտակցաբար ասում են 3-5 տարում, առաջին տարում, 3 տարում, 5 տարում, ես ուզում եմ սա եմ ուզում ունենալ, սա եմ ուզում ունենալ, սա եմ ունենալ։ Եվ դրա համար շատ կարևոր է այդ հստակությունը, vision, goal setting, եւ having that compelling vision, ինչ եմ ուզում ստեղծել, ես որտեղ եմ հիմա, շատ իրատեսական պատկեր, առանց այդ sugar coating-ի, ինչ եմ ուզում ստեղծել եւ ինչպես կարող եմ հասնել դրան։ Եվ ինչ մարդկանցով եմ ես ինչ շրջապատում, որովհետեւ մենք դառնում ենք մեր շրջապատը ու մարդկանց կարծես արտացոլանքը եւ հայելին որոշ չափով։ Այո, ամերիկյան խոսքը ասում են, we are, you know, դառնում ենք այն 5 մարդկանցում, հետ շատ ենք ուացնում, դառնում ենք դրա միջինը։ Եվ նաեւ շրջապատվածս ինչ ամեն ինչ կարեւոր է։ Եվ life coaching-ը օգնում է, որպեսզի մարդը, երբ որ այդ հստակ նպատակ ունի արդեն եւ ցանկությունը, եւ որ իրան ոգեւորում է, որ գիշերը քունը չի տանում, որ ինքը արթնան է եւ շարժվի այդ նպատակը, օգնում է, որ մարդը իր միջավայրը այդպես կերտի եւ հոգեբանությունը ամենակարևորը այնպեսին լինի, որ հաղթողի հոգեբանությամբ ամեն օր շարժվի դեպի իր նպատակը։ Սա իսկապես շատ ուշագրավ է եւ ինձ մեկ հարց նույնպես հետաքրում է, այ դու ինչպես եկար այս հետաքրքիր մասնագիտությանը։ Ես քեզ ճանաչում եմ որպես կայացած հաղորդավարուհի եւ նաեւ PR մենեջեր, իսկ այժմ արդեն life coach։ Ինչը քեզ բերեց այստեղ։ Ուրեմն ես իմ կյանքի օրինակով գիտեմ, որ այս պրակտիկ հոգեբանությունը, life coaching-ը, իսկապես եթե դու դա գործածես, քո կյանքում կարող է ստեղծել այն ամենը, ինչ որ շատ ուզում ես։ Շատ ուզում ես, բայց երբեմն իսկի չես էլ մտածում, որ դա հնարավոր է հասնել, դրա համար ասում ես չեմ ուզում։ Ես իմ կյանքում այդ անցումը եղավ նրանից, որ այսպես անցումային բոլորիս մոտ լինում է, չէ՞, whatever goes up goes down, այդպես մի տեսակ բան, մի քիչ տխուր շրջան էր,
նախկինում հաղորդավար ուղի վրա աշխատում էի, արտնացա մի առավոտ եւ պարզվեց, որ այդ հեռուստակայանը փակվել է։ Ահա։ Ես ճիշտ չունեի պլան, կյանքի պլան չունեի, եւ այդ ժամանակ ընկերներիցս մեկի տանն էի մնում, որպեսզի հասկանայի, թե ինչ կկատարվի, հաջորդ քայլերս ինչ պետք է լինեն։ Եվ այդ ժամանակ էր, որ life coaching-ի իմ առաջին CD-ները հայտնաբերեցի, Tony Robbins-ի, հետո life coaching-ի անմիջապես սեսիա ունեցա, եւ իմ կյանքը կտրուկ փոփոխեցի, դրանից հետո կարողացա դառնալ այդ շատ լավ աշխատանք ձեռք բերեցի, դարձա մեծ կազմակերպության իրենց մենեջերը, դարձա PR մարքեթինգի, եւ հետագայում ամենակարևոր երբ մեծ փոփոխությունից մեկը ամուսնացա, որովհետեւ որի առթով ես իհարկե շնորհավորել եմ քեզ, կներես խոսքդ կտրելու համար, բայց եթերից նույնպես շնորհավորում եմ հրաշալի կազմած ընտանիքի համար եւ հրաշ փոքրիկի համար։ Իսկ իրականում իմ համար դա շատ մեծ վախ էր, որովհետեւ ինձ թվում էր, որ երբ որ ամուսնանում ես, կյանքը վերջանում է, իսկ եթե պիտի խոսքա չի անգլերեն, ասում են settle down։ Ինչի՞ պետք է down լինի։ Բայց այդ վախ նել հաղթահարվեց ամուսնության վաղը եւ լավ կարիերա եւ լավ ընտանիք եւ երբ որ ես այդ ամեն ինչը տեսա այն վրա սեփական փորձով ես նաեւ սկսեցի սովորել եւ հաճախեցի լավագույն դահամասարաններից մեկը այստեղ օնլայն համասարան է որը հիմնադրվել է Թոմաս Լենորդի կողմից եւ ստացա certification International Coach Federation-ի կողմից եւ ամենակարևորը որ ոչ միայն ես կարող եմ իմ կյանքը փոխել ավելին դեպի դարձնել այլ նաեւ կարող եմ օգնել մյուս մարդկանց շարժվել առաջ եւ այնպիսի կյանք ունենալ, որ juicy են, որ արթնանաս ամեն օրդ հետաքրքիր լինի։ Բայց եւ հաճույք։ Այո։ Եվ չի նշանակում, որ դժվարություններ չկա եւ չի նշանակում, որ տխուր օրեր չես ունենալու։ Ունենալու ես, բայց որ այնպես անես, որ այդ երբ որ այդ ալիքը լինում է, որ շատ հեշտ արագ դուրս գաս դրա միջից եւ շարժվես դեպի առաջ, որտեղ ինչպես է լինում կյանքում, մի քայլանում ես, լիքը հետաց գնում, որ like մի քայլանես, հետո այլի առաջ գնաց, առաջ գնաց, այդպես։ Այդ դու խոսեցիր սեփական լիցենզավորման մասին, միշտ է որ այս մասնագիտության համար անհրաժեշտ է լիցենզիա։ Իրականում խորհուրդ կտրվի, իրականում այս մասնագիտությունը, քանի որ բավականաչափ նոր մասնագիտություն է, այդպես կանոնակարգված չէ այդքան, չնայած կա International Coach Federation, որը մարմինն է, որը լիցենզավորում է, եւ շատ կարեւոր է, որ կամ մեծ հաջողություններ ունենա մարդը, կամ այդ վկայը։ Եվ ամենակարևորը, երբ որ մարդիկ coach են ընտրում, սիրելի հեռուստադիտողներ, նայեք, թե այդ մարդը իր կյանքը ինչով է ապրում, ինչպես է ապրում եւ արդյոք հաջողությունը ինքը իր կյանքում ներկայացնում է եւ լիցենզավորում ունի թե ոչ։ Շատ բարի։ Շատ կարևոր է դա։ Այո, իսկապես դա շատ կարևոր է, որովհետև կարծես մարդուն վստահում ես անձնական ինֆորմացիա, եւ պետք է իմանաս ում ես վստահում այդ ինֆորմացիան։ Եվ իմ հաճախորդները ես նախքան ցանկացած սեսիայից առաջ ասում եմ, մի քանի բան կա, որ պետք է հստակեցում, այն ամեն ինչը, ինչ որ դուք ինձ հետ կիսում եք, ես ոչ ոքի հետ confidential-ը լինելու գաղտնիության օրենքն է, եւ չպետք է դատա։ Խնդրում եմ, ոչ դուք ինձ դատեք, ոչ էլ ես ձեզ դատեմ, որովհետև երբ որ մարդիկ մտածում են, որ դիմացինը կարող է իրենց դատել, իրանք սկսում են իրականությունը կեղծել։ Իսկ ոնց կարող ես կեղծ իրականության վրա կառուցել ապագա։ Այո։ Շատ խարխուլ հիմք կունենա։ Խարխուլ։ Դրա համար ճիշտ է այս մասնագիտության դեպքում վերցնել հիմքը այն ինչ որ կա եւ առաջ շարժվել արդեն եղածի վրա։ Շատ հաճախ մարդիկ իրենք իրենց հետ անկեղծ չեն լինում եւ դրա համար էլ ասում եմ իրենց երազանքները, ցանկությունները թողնում են որ մարի։ Բայց երբ որ մարդը մարում է ցանկանալ, չի ուզում ինչ որ մի բան, արդեն կյանքը իմաստ չունենում։ Համաձայն եմ քեզ հետ։ Առաջարկում եմ այս պահին կարճ դադար, դիտենք գովազդ, այնուհետև վերադառնանք եւ շարունակենք շատ հետաքրքիր զրույցը։ Սիրով։ Գովազդ։ Շարունակվում է Խաչմերուկը, հարգելի հեռուստադիտողներ, եւ հիշեցնեմ, որ այս շաբաթվա իմ հյուրը Անուշ Գագուան է, ով ճանաչված հաղորդավարուհի է, շատ կայացած PR մենեջեր եւ այժմ արդեն life coach Անուշ։ Շարունակենք մեր զրույցը, քանի որ քիչ առաջ խոսում էինք քո քայլերի մասին, ինչը քեզ բերեց այս բնագավառ, նաեւ կցանկանայի պարզել, թե ինչով քեզ օգնեց նախկին փորձըց, հա, նախկին մասնագիտական։ Ես մեծ պատիվ ունեցա լինելու Լոս Անջելեսի PR մարքեթինգի ղեկավարը Ամերիա Գրուպ ընկերությունների, որի ժամանակ իհարկե ես շփվեցի շատ
շատ տարբեր ոլորտների մարդկանց հետ եւ մարդկային հոգեբանությունը շատ լավ ես հասկանում եւ բնականաբար հիմա իմ հաջախորդների հետ աշխատելիս շատ մարդիկ են նաեւ որ բիզնես ոլորտից են եւ կարծում եմ այդ աշխատանքային փորձը օգնում է նաեւ life coaching-ի մասնակցության մեջ որպեսզի հասկանեմ այդ բիզնես մտածողությունը մարդկանց եւ կարողանամ կյանքի այդ ամբողջական կյանքի անիվը որ կա բիզնես հարաբերություններ, ֆինանսական վիճակ, առողջություն, այդ ամբողջության մեջ շատ լավ իրենց ընկալում է։ Սա կարծում եմ այդ աշխատանքից եւս կարծես թե դրանով եւս օգնում է։ Եվ life coaching-ը այնպեսի մի բան է, որ ասում ես մարդկային հոգեբանություն, ինչքան ինքը լայն բնագավառ է, եւ այն ամեն ինչը կարծես թե ինչ որ ես սովորել եմ այս ամբողջ տարիների ընթացքում շատ գեղեցիկ էսպես կուտակվել է եւ օգնում է որ մարդկանց լավ հասկանամ եւ օգնեմ առաջ շարժվելու։ Եվ երբ որ ունես life coach, ես ինքս ունեմ life coach։ Երբ որ life coach-ի հետ շփվում ես, ոչ թե կենտրոնում ես այն ամենի վրա, ինչ որ չունես, այլ նրա վրա, ինչ որ ունես ու հնարավորություններ ես տեսնում։ Այս դասընթացները հիմնականում խորհուրդ է տրվում խմբակային իրականացնել, թե սա ինդիվիդուալ աշխատանք է, որ պետք է մարդ ունենա իր life coach-ը եւ նրանք երկուսով միայն պետք է հանդիպեն։ Շատ կարեւոր է, ես անցկացրել, ես վերջերս անցկացրեցի outstanding life retreat, որի ընթացքում, ինչպես ասացի, որ մարդիկ ժամանակ չեն հատկացնում իրենց կյանքը պլանավորելու, կյանքի պլանավորման 3 ժամանոց շատ ինտենսիվ այդպիսի սեմինարեր, միջոցառումեր, եւ այդ ժամանակ խմբային էր, իհարկե մարդիկ ունեին իրենց workbook-ը, որտեղ ինձ նպատակներն էին գրում եւ աշխատանքը, բայց քանի որ տարբեր եւ ամերիկացիներ կային եւ հայեր կային մի քանիս, այդպեսի խառնուրդ էր եւ ցանկալի է, երբ որ խմբային այդ coaching-ի ժամանակ ցանկալի է լինես մի մարդու կողքին, երբ որ share եք անում, որը քեզ չի ճանաչում, որովհետեւ որպեսզի մինչեւ անկեղծ կարողանաս կիսվել։ Եվ կան մարդիկ, ովքեր ասում են, սկսում են խմբայինով, բայց ասում են, ես ուզում եմ ինձ հետ անհատապես աշխատել, որովհետեւ ես ուզում եմ ավելի արագ արդյունքների հասնել, այս ժամանակ նաև աշխատում եմ հեռախոսով, եւ խոսում հիմնականում հաճախորդներից հետ աշխատում եմ հեռախոսով շաբաթը 1:30 րոպե, եւ ամբողջ շաբաթը իրենք ունեմ, որպեսզի ապրեն այն կյանքը, որ իրենք ուզում են, ցանկանում են եւ իրենց լավագույն ես արտահայտ։ Եթե ենթադրենք մեր հեռուստադիտողներից մեկը, որ ինչպես եւ շատ-շատերը մեզանից պատահել է, վստահ եմ, որոշել է առավոտյան առնանալ եւ իր կյանքը ամբողջովին փոխել, ինչ քայլեր կան, որ առավոտից պետք է նա սկսի հետևել։ Առավոտը իսկապես դա it's a magical word, որտեղ ինչպես սկսում ես օրդ, այնպես հիմք ես դնում քո կյանքի։ Երեք մի քանի պրակտիկ բաներ ասեմ, որ իսկապես օգնում է։ Նախ, շատ ջուր խմեք, սա ուղղակի խոսում եմ մարմնի հետ կապված։ Շատ ջուր խմեք, որովհետև ջուրը ձեր բջիջներին լիովին սնում է եւ մեր մարմնի 70%-ը ջուր է, չէ՞։ Եվ շատ կարեւոր է, որ ջուր տաք, որովհետև որպեսզի թթվային միջավայր չստեղծվի։ Ջուր շատ խմեք, ցանկալի է նաեւ դաղտի տերևներ, եթե լսնեք ձեր ջրի մեջ, փորձեք մի հատ, հոգնածեք լինում, ջուր խմեք, գլուխը ցավում է, ջուր խմեք։ Իհարկե, եթե որևէ քրոնիկ հիվանդություններ չունեք, ջուր շատ խմեք։ Հաջորդը, ուրեմն երեք, ես ուզում եմ խոսել triangle-ի մասին, կուզենայի այստեղ եթե ունենանք նկարը, լավ, եթե ոչ triangle, ուրեմն մի հատված է, թե մենք ինչ ենք անում մեր մարմնի հետ, որտեվ մեր ֆիզիոլոգիան, չէ, այսպես ես նստած կյանքը ուրիշ է, այսպես ես նստած տխուր կյանքը լրիվ ուրիշ տեղ է։ Եվ կերպարտել է։ Կերպարտել է փոխվում, այսինքն ձեր մարմինը ձեր ամենաառաջին գործիքն է, որը կարող եք ու կօգտագործել յոգու ձեր հաջողության։ Ձեր մարմնին ուշադիր եղեք։ Եթե ուզում եք փոխեք ձեր միջավայրը, երբ որ մարդը տխուր է, հոգնած է, տանը դուրս եկեք, քայլեք։ Քայլեք, ջուր խմեք կամ ինչ որ մի ձևով փոփոխեք, եւ այս ձեր կեցվածքը այս վիճակով նստելը դա իրականում ավելի մարդուն գնալով ընկճում է։ Դրա համար հայրենիքը դեպրեսիայի ընկճախտ, չէ՞, դուրս եկեք ընկճախտ, այո, որովհետեւ դա մշտական չի։ Հաջորդ բանը որ կա, այն ձեր միտքը, ասենք, այդ ֆոկուսը ձեր շատ կարևոր է, որ փոխեք։ Ուրեմն, ինչ եք անում ձեր մարմնի հետ, հաջորդը ձեր ֆոկուսը։ Ինչ որ մի բան է ձեզ հետ պատահել եւ դուք մտածում եք, որ կյանքը վատ է, այս խնդիրը երբեք չի անցնելու, հիշեք, որ ամեն ինչ ժամանակավոր է եւ փոխանակ կենտրոնանեք, թե ինչն է վատ, միա փորձում եք իր համ վերցեք թուղթ եւ գրիչ եւ գրեք այն բոլոր այն բաները, որ դες օգնում են, նպաստում են դեպի այն նպատակը, որ դուք ունեք, որտե ինչ չունեք, այլ ինչ ունեք։ Ինտելեկտուալ առումով կարող եք հասկանալ, բայց մի հատ փորձեք։ Նստեք գրեք այն ամեն ինչը, all of your assets that are going to help you move toward your goals։ Հաջորդ բանը որ կա, ուրեմն ասացի body, հաջորդը ասացի focus եւ բարեր։
language. Ինչ բառեր ենք մենք օգտագործում։ Իրականում հանրահայտ Tony Robbins-ը, որը Oprah Winfrey-ն է life coach-ան, մենք խոսում ենք transformational vocabulary մասին, TV-ի մասին։ Եվ TV-ն ոչ թե այս TV-ն է, այլ transformational vocabulary, ինչ բառեր եք օգտագործում, հա։ Այս սա շատ հետաքրքիր է իսկապես։ Հա, կարող են բառերը ազդել մարդու կյանքի տեսակի վրա։ Այո, եւ ամբողջ մի գիտություն կա, կոչվում է neuro-linguistic programming, եւ որ մեր նեյրոնները ուղղակի բառերի միջոցով կոդավորվում են։ Եվ այն ամենը, բոլոր բառերը, հիմա ես դες սիրելի հարցերտա ուզում եմ առաջադրել, գնացեք հարցեք ձեր 3 մոտ մարդկանցից, թե ամենաշատը ինչ բառեր եք դուք օգտագործում ձեր կյանքում։ Դու օրինակ Սվետլանա, դու ինչ բառեր ես օգտագործում։ Փորձ շնորհակալություն։ Ահա։ Երևի բարև ձեզ։ Շատ լավ։ Չեմ մտաբերում։ Այսօր կարող ես հարցնել շրջապատի մարդկանցից, որովհետև այն բարերը, ինչ որ մենք օգտագործում ենք, իսկապես մեր կյանքի որակի վրա ազդում են, չէ՞։ Խոսք կա, ինչպես ես, ո՞նց ես։ Երեք տարբեր տարբերակա, շատ լավ, լավ, օքեյ, հայկական վատ խոսք, յոլա։ Այդ յոլայի դեմ է ալայքոսը։ Պայքարենք յոլայի դեմ։ Պայքար յոլայի դեմ։ Արևելևս, երբ դա թուրքական բառ է, չէ՞։ Արևելևս, երբ դա թուրքական բառ է, որովհետև այն բարերը, ինչ որ ասում ենք, շատ կարևոր է։ Օրինակ, այս վերջերս հիմա դուք նայում եք այս հաղորդումը, դուք ձեր ժամանակը ուղղակի ժամանակ եք սպանում, թե ներդնում եք ձեր ժամանակը սրա մեջ եւ պատրաստ եք ինչ-որ մի բան ձեռք բերել, նոր բան խաղել, նոր բան սովորել։ Այ հետարքիր, բայց բան ասեր անուշ, ես փորձեմ իմ կյանքից խոսել։ Ես, քանի որ դու նշեցիր, որ պատասխանները մի քանիսն են, ինչպես ես հարցի, ես սովոր եմ միշտ պատասխանել շատ լավ, շատ լավ։ Բայց մի բան եմ նկատել, իմ շատ լավը երբեմն ազդում է մարդկանց վրա։ Ինչ իմաստով։ Վատ իմաստով։ Մարդիկ չեն սիրում լսել, երբ դիմացինը միշտ շատ լավ է։ Շատ խելոք բան ասացի, որտեղ մարդիկ երբ որ ասում են misery loves company, չէ՞, կամ հայկական խոսքը ասում են ինչ ինչ մահը հարսանիք է, խմբային մահը հարսանիք է։ Այսինքն մարդիկ այսպեսի, դա իրականում նորմալ վիճակ չէ, այլ երբ որ մարդիկ իրենք վատ են, իրենք ուզում են փնտրել ուրիշ վատ մարդկանց, որ ասեն, վայ, քո վիճակն է վատ, բայց լսի իմ վիճակը ինչքան վատ է։ Ու այսպեսի մրցակցություն է գրում, թե ում վիճակը ավելի վատ է, որովհետև իրենք դրանով կարևոր են իրենց կում։ Բայց ես սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ ձեզ հարցալ։ Դուք ո՞ր մարդկանց դասին եք ուզում դատվել։ Մարդիկ, ովքեր յոլա են գնում, ովքեր մրցակցում են, թե ինչքան վատ է իրենց կյանքը, թե այն մարդկանց, որ պատրաստ են ապսել իրենց հաջողություններով եւ առաջ գնալ եւ իրենց յետևից տանել մյուսներին, եւ դա էլ է շատ լավ։ Այո։ Ասում են կյանքում կան համար առաջին մարդիկ եւ համար երկրորդ։ Այ պետք է ձգտես միշտ լինես համար առաջինը ինչ որ մեկի համար, այսինքն միշտ օրինակը լինես մեկի համար, արջևից գնացող տանողը լինես, ոչ թե փորձես մեկի ետևից պարզապես։ Եվ այդ leadership-ի մասին է խոսքը, եւ leadership-ը իրականում մի ես ուրիշ կա leadership, որի աղբյուրը այդ power-ն է, որ իր ասածն է, չէ՞, կա որ ուզում ես դիմացինին օգնել եւ առաջ տանել եւ բարձրացնել։ Հոմենետ մոնական խոսք եկա աչքիս առաջ, որ բարձրացիր եւ բարձրացու։ Շատ հարազատ եմ միշտ եղել, իրականում քոչինգի մեջ էլ դու առաջ ես գնում եւ լավագույն ձևը դիմացիներին ինչ որ մի բան ցույց տալու եւ ապացուցելու համար սեփական կյանքի օրինակն է։ Ես շատ ինքան հաճույքով եմ տեսնում 3 ամիս, 6 ամիս, 9 ամիս աշխատելուց հետո մարդիկ իրենց կյանքը փոխում են ու մարդկա ավելի մարդիկ, գիտեք, օրինակ մի հաճախորդ ունի, ինքը որոշումներ կայացնելու խնդիր ունի, որովհետև ուզում էր միշտ դիմացիներին please անել։ Եվ դա բերել էր նաստիճանի, որ այդ աղջիկը չէր կարողանում որոշումներ կայացնել։ Ես ունեի մի շատ լավ հաճախորդ, որը լիդեր էր, ուներ 12 հոգանոց թիմ, մի միլիոնանոց բիզնես, բայց իր մոտ գիտեք ինչն էր պակասում, ինքը անդադ գնում էր դեպի ավելին, դեպի ավելին, դեպի ավելին, եւ այդ celebrate չէր անում իր կյանքի վաճումները, չէր չեր իրենք կարևորելու։ Դրա համար շատ կարևոր է, եթե կան high achiever-ներ, if you're a high achiever, եւ անդադ գնում եք ավելինի, ավելինի, ավելինի հետևից, ավելինին հասնելու ճանապարհին շատ կարևոր մի բան կա, fulfillment։ Ես ինքս այդ ճանապարհին եմ եղել։ Եվ ասում են, ինչ ձեռքբերումներ ունեք, այդ ձեռքբերումները քնելուց առաջ մի հատ ասեք, այո, sorry, ես սա եմ արել, սա եմ արել, սա եմ արել, եւ այդ ամենի ինչը ոնց որ մարսեք եւ դրա հիման վրա նոր ստեղծեք ձեր հաջորդ քայլը։
Ես վստահ եմ, որ այս հաղորդումից հետո շատ շատերին հետաքրքրելու է թե մասնագիտությունը եւ թե ինչպես կկարողանան իրենք ներկա գտնվել նմանատիպ դասընթացի workshop-ի կա արդյոք տեղեկատվություն մտակա միջոցով։ Այո, ես ուզում եմ նվեր անել Սվետլանա ջան, քո լսարանին։ Գիտեմ, որ մարդիկ զանգում են, սպասում են, դու էլ եթերում չէիր բավական երկար ժամանակ եւ մարդիկ սպասում են։ Ուզում եմ նվեր անել եւ հրավիրել իմ եթե կարող եք զանգալ, թող email-ին ընդանեն anush@gagua.com եւ գրեք ձեր նպատակները եւ ինչի եք ուզում մասնակցել եւ ես կատարել եմ միջոցառում հոկտեմբերի 4-ին է լինելու West Los Angeles-ում է լինելու 3 ժամյա միջոցառում է ինտենսիվ որտեղ կենտրոնանալու ենք ձեր կյանքի վրա identifying անելու, սահմանելու ենք, թե ինչ առավելություններ ունեք, ձեր կյանքում անցած ճանապարհն ենք ուսումնասիրելու, եւ ինչ եք ուզում դες համար ստեղծել, առաջիկա 2, 3, 5 տարվա կտրվածքով։ Եվ դրա համար ինչ միջոցներ եւ մեթոդներ կա, որպեսզի ձեր հաջողության ճանապարհը ավելի հեշտ լինի։ Եվ դա է տեղի ունենալու հոկտեմբերի 4-ին։ Ես մինչ այդ ուզում եմ սիրով նվիրել մի քանի տոների անունից այս հիանալի նվերի համար եւ սիրելի հեռուստատեսողներ, փորձեք ձեզ համար բացահայտել նոր ոլորտ, փորձեք ձեզ համար բացահայտել ինքները ձեզ նորովի, սա հիանալի հնարավորություն է։ Ամեն դեպքում կարծում եմ այդ 3 ժամը երբեք ձեզանից ոչինչ չի խլի, բայց միայն ավելացնելու է։ Եվ ամենակարևորը, ես ինչպես ասացի, խանութ գնալիս նստում են ցանկ են կազմում։ Սա միջոց է կտրվել իրականությունից և կենտրոնանալ այն ամեն ինչի վրա, ինչ որ դուք ուզում եք ստեղծել ձեր կյանքում, և բնականաբար այս 3 ժամվա ընթացքում նաև ձեզ կտրվեն այդ tools and mindset, որպեսզի երբ որ վերադառնաք կյանք, ինչ կարող եք ամեն օր անել, որպեսզի շարժվեք դեպի ձեր նպատակները։ Այդպես։ Անուշ, իսկ մարդը իր life coach-ի հետ պարբերական հանդիպումներ է ունենում, այսինքն շաբաթվա ընթացքում որոշակի օրեր եք որոշում, թե երբ որ կա անհրաժեշտությունը։ Ուրեմն մի քանի տարբերակա։ Իդեպ լավագույն համալսարանները, օրինակ Լահոյա համալսարանում, երբ որ ընդունվում ես, անպայման հաջողություն այդ ամենաբարձրակարգ համալսարաններում տրվում է life coach, յուրաքանչյուր հատկապես մագիստրոսի կոչում նվաճողներին տրվում է life coach, այսինքն life coach-ը կա արդեն ամերիկյան միջավայրում ընդունված ֆենոմեն է։ Life coach-ի հետ աշխատելու տարբեր ձևեր կան, մարդիկ կան, որ ասում են, ես ուզում եի վաղուց անել այս բանը, բայց չեմ անում։ Եվ դա project based է, իրենք արեցին այս նպատակը, իրենք իրականացրեցին, կամ կարող են շարունակել, կամ կարող են ասել, այս պահին ես օքեյ եմ, շարունակում եմ, ինքս կարող եմ։ Ես ինքս նախընտրում եմ շարունակաբար աշխատել եւ ես ունեմ life coach, ում հետ հանդիպում եմ օրինակ շաբաթը մեկ անգամ հեռախոսով։ Դա հնարավորություն է ցանկացած տեղի, ցանկացած ժամանակ միշտ կարող ես գտնել 30 րոպե, որպեսզի անկեղծ կիսվես։ So հեռախոսով ենք աշխատում։ Այո, տեխնիկական նվաճումներ այսօր տալիս են այդ հնարավորությունը։ 90% life coaching-ի արվում է հեռախոսով։ Հնարավոր է նաև անհատապես եւ խմբային այդպիսի life coaching-ի դասընթացներ են։ Բայց 90% արվում է հեռախոսով, որովհետեւ նախ շատ հարմար է զբաղված մարդկանց համար, եւ հետո coach-ի համար էլ է հարմար, եւ մի հետաքրքիր ֆենոմեն էլ կա, որ հեռախոսով մարդիկ ավելի անկեղծ են։ Չգիտեմ նկատել ես թե չէ, բայց հեռախոսով մարդիկ ավելի անկեղծ են։ Այո, իհարկե նկատել եմ, չնայած որ կարծում եմ հեռախոսով երբեմն էլ ավելի հեշտ է լինում սուտ ասել, բայց սա այն դեպքը չէ, որովհետեւ եթե մարդ ցանկություն ունենար սուտ ասելու, հաստատ life coach-ը չէ, որ նա կզանգի։ Այո, life coaching-ի համար այն վայրը չէ, որտեղ պետք է սուտ ասել։ Եվ պետք է մարդը պատրաստ լինի ներդնել իր մեջ, եւ մենք հստակ ասենք 90 օրվա ժամկետը մինիմալը, որտեղ 90 օր պետք է որպես արդյունք ունենաս, մենք հստակեցնում ենք գտնում նպատակները, եւ հետո շաբաթ առ շաբաթ արդեն հասկանում ենք սա չկատարվեց, ինչու։ Եվ ոչ թե դատում ես դիմացին, այլ ուզում ես հասկանալ, թե ինչն է խանգարում եւ ինչը կարող ես վերափոխել իր միջավայրում, որպեսզի այդ ոնց որ մարդիկ նաեւ պետք է իրանց հնարավորություն տաս, ոնց որ երեխաները ինչու են այդպես unstoppable։ Որովհետեւ իրենց համար հանգարող ոչինչ չկա։ Եվ իրենք երբ որ ընկնում է իմ աղջիկը, չէ՞, փոքրիկ աղջիկը, երբ որ ընկնում է ինքը այսպես վերակենում եւ շարունակում է քայլել։ Իսկ մենք մեծահասակներս, երբ որ մի հատ ընկնում ենք, մտածում ենք, որ վերջ, այլևս երբեք ոչ մի բան չեմ կարողանալ։ Եվ life coach-ը հենց այդ մարդն է, որ այդ մասնագետն է, որի նպատակն է քեզ քայլել եւ առաջ տանել դեպի քո նպատակը։ Եվ եթե դու ընկել ես, այլ ոչ թե ասում ես՝ «Վայ, ընկա աշխարհը վերջացավ», այլ ինչ կարող եմ սովորել եւ իմ հաջորդ քայլը որն է։
Շնորհակալ եմ Անուշ Բովանդակալից եւ հետարքիր պատասխանների համար, այս հետարքիր հաղորդմանը հյուրընկալելու համար եւ ինձ համար այս հիանալի բնագավառը բացահայտելու համար։ Շնորհակալ եմ։ Դե ինձ ելի հեռուստադիտողներ, այս շաբաթվա համար նախատեսել ենք այսքանը, ցավոք սրտի մեր եթերաժամը սպառվեց, մի մոռացեք ուղարկեք ձեր ինֆորմացիան տրված email-ին եւ զբաղեցրեք ձեր տեղերը հոկտեմբերի 4-ին Անուշ Գագուայի կողմից հիանալի խորհուրդներ կլսեք եւ վստահ եմ, որ դրանք շատ եւ շատ օգտակար կլինեն ձեր հետագա կյանքի ընթացքում։ Հաջողություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։